Ադրբեջանի նախագահը զանգահարել է Ալեքսանդր Լուկաշենկոին շնորհակալություն հայտնել Լապշինին արտահանձնելու համար։ Լուկաշենկոն Ալիևին շնորհակալություն է հայտնել շնորհակալության համար։ Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանը սա կոչել է երկու բռնապետների միջնադարյան պայմանավորվածություն։ Երկու պետություններ, որոնք ուղղակի ցուցադրաբար իրենց դուրս են դրել այդ քաղաքակիրթ դաշտից եւ միջև անգամ հարձակումներ են իրականացնում այդ քաղաքակիրթ նորմերին։ Ընդ որում Ադրբեջանը եւ Բելարուսը ջանք չեն խնայում տպավորություն ստեղծելու համար, թե ամեն ինչ արել են օրենքին եւ միջազգային նորմերին համապատասխան։ Փաստաբանը գլխավոր հակասությունն է ներկայացնում։ Քիչենյուգան կոնվենցիան մի սկզբունք է ամրագրում, որ այն արարքը, որը որ դիտարկում է տվյալ պահանջող պետությունը հանցավոր, պետք է նաև լինի հանցավոր Բելարուսի քրեական օրենսդրության համապատասխան։ Ուրեմն կոչերի առումով մենք ստեղ ունենք խնդիր, նման ուրեմն հոտված Բելարուսի ուրեմն քրեական օրենսգրքով նախատեսված չէ։ Քաղաքական հավակնությունները բավարարելու նպատակով Բաքուն եւ Մինսկը օգտագործում են սևդո իրավական լծակներ, ասում է փաստաբանը։ Նախադեպը, սակայն, վտանգավոր է ոչ միայն հայկական երկու պետությունների համար։ Բազմաթիվ երկրներ կան, որոնք որ ունեն ուրեմն նմանատիպ կոնֆլիկտային իրավիճակներ եւ այս մեխանիզմները հետագայում կարող են օգտագործվել, ուրեմն նույնպես այս պահանջմունքները բավարարելու առումով։ Լապշինի գործով բողոք կամ մակում, որը կառույցը քնության է վերցրել, նրա փաստաբանները չեն բացահայտում պաշտպանական ռազմավարությունը, սակայն բացառված չէ, որ ընտանիքը կդիմի նաև մի հետ, իսկ հայկական կողմի համար հետևանքների դեմ պայքարելու փոխարեն արդյունավետ կլինեն կանխարգելիչ գործողությունները։ Մեր պետական եւ քաղաքական բոլոր մարմինները պետք է օգտագործեն բոլոր հարթակները ոչ միայն խոսելու, այլև հասնելու հստակ ձևակերպումների բանաձևերի եւ ինչու ոչ, ինչ որ սանկցիաների։ Լրատվամիջոցների ազատության հարցերով ԵԱՀԿ ներկայացուցիչ իր միկրոբլոգում գրառում է թողել. Շփոթված է Բաքվի օդանավակայանում Լապշինին դիմավորեցին ինչպես վտանգավոր հանցագործի։ ԵԱՀԿ տարածաշրջանում խոսքի ազատությունը պետք է հաղթի, հավելել է Միատովիչը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պատասխանեց, այս գործը խոսքի ազատության հետ կապ չունի, իսկ ավելի վաղ նույն կառույցը պնդում էր, թե գործը պետք չէ քաղաքականացնել։ Այս բոլոր գործողությունները ավելի մեծ վնաս են բերում այդ երկու պետություններին, քան իրենց ակնկալվող դրական արդյունքին։ Սա է, որովհետև Ադրբեջանը շատ պրիմիտիվ ստի վրա կառուցված այս ամեն ինչը, արել է նրա համար, որ մեզ վախացնի, վախացնի բլոգերներին։ Փոխարենն արդեն 70-ից ավելի ազդեցիկ մարդիկ հաստատել են 10 նորից Արցախում կներգրավվեն Սահմանադրության Հանրաքվեի գործընթացներին։ Անի Ավետյան, Սամվել Իսրայելյան, ժամը լրատվական։